իր գրած բանաստեղծությամբ ելույթ կունենա հերոսի ընտանիքի բարեկամ Գուրգեն Ստեփանյանը։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհավորում եմ բանակի օրը և շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր Աբաջանյան ընտանիքի կողքին են այսօր։ Դու աշխարհ եկար, որ հերոսանաս, որ մի ողջ ազգի օրինակ դառնաս, պատվի օրինակ, թասիբ նամուսի, հանուն հայրենու հավատքի հույսի կյանքը դրեցիր, Աբաջան Ռոբերտ, հիրավի հերոս ընկերներիդ հետ, սրբազան քառյակ, չորսովդ դարձած, այսօր երկնային զորքին միացած, Մանումենցի կյաշ, Աբաջան Ռոբերտ, կռվի բռնված շակալների հետ, ապացուցեցիր արար աշխարհին, որ պարտվել չկա իրական հային, գայլին վախ չկա թվից բորենու, դու հերոս տղա հայոց հայրենու, բորենուների մի ամբողջ բանակ ու մի գայլ տղա դրանց դեմ մենակ։ Փախուստի մասին չմտածեցիր, վերջին փամփուշտն էլ երբ կրակեցիր, հանեցիր արդեն նռնակդ վերջին, ինչպես վայել է խելահեղ քաջին, նահատակվեցիր, մարտիրոսվեցար, լույսի պես պայծառ երկինք բարձրացար, բորենիներին դժոխք ճամփերով, դու արդեն ճախրող հավերժ ամպերով։ Դե ականջ դնեմ հոգուս ընդերքին, ինչ էլ որ ասեմ բորենի թուրքին, մենք տես չկանգնենք քո պահած դիրքին։ Կներես մեզ կյաշ, Ռոբերտ Աբաջան, և երանի քեզ, քեզ ու տղերքին, որ մինչև վերջին փամփուշտն եք պարպել, որ ոչ մի վայրկյան պարտված չեք ապրել, իսկ մենք ապրում ենք 5 տարուց ավել, նույնիսկ սկսել ենք արդեն հարմարվել, այնպես որ ներիր, այսօր չխոսեմ, ու թույլ տուր, կյաշ ջան, կարճ, կոնկրետ ասեմ, որ ճակատներիս այսպես ազգովի չդաջվի ոչ մի խարան և պիտակ հայության հերոս Աբաջան Ռոբերտ, Գյաշ Մանումենցի, մենք քեզ դիրք ենք պարտք։ Շնորհակալություն բոլորին։